Ինչեմ ուզում ասել։ Ես հիմա վերջացնում եմ հայոց պատմություն ու գիրքը, այն սկսում է 1990 թվականից անկախությունից մինչև այսօր։ Ու այնտեղ մի հատված կա վերջում 2020-21 թվականների մասին, պատերազմից հետո, որտեղ նկարագրվում է, թե ինչպես են հայերը իրենց երկիրը հանձնում թշնամուն։ TikTok-ում, Instagram-ում, Facebook-ում, YouTube-ում նստած ինչ գործողություններ են կատարում, որ իրենց երկիրը հետո հանձնվում է թշնամուն։ Օրակարգ է իջեցվում, որ հիմա պետք է խոսենք ինչ բանի մասին, վերևներից օրակարգ են իջեցնում, հայտնվում են միանգամից բլոգերներ, հայտնվում են ինչ-որ հայտնի կիսա, հայտնի դեմքեր, իհարկե մեծ մասը տղաներ, հասկացաք, չէ՞, թե ինչի տղաներ, հա, ու սկսում են ասել նույն բանը, նույն բառերով։ Մարդիկ էլ տեսնելով այդ ամեն ինչը, չեն մտածում, որ սա օրակարգ է իջացված, սա խաբեություն է, սա բան է, օրինակ, ու սկսում են լայքել, հենց այդը, լայքել, հավանություն տալ, որ ճիշտ ես ասում, որ ցենց ես ասում, ի՞նչն է ճիշտ ասում, ասենք, ինչ որ մեկը մտածում է, որ այդպեսի բաներ անելով կոնկրետ ինքը նպաստում է, որ մեր երկիրը վերջնականորեն հանձնվի թշնամուն։ Օրինակ հիմա ասեք, ես ասացի այս ժամանակ, որ Արցախի հանձնման ժամանակ հայտնվեցին այնպես պորնիկի զավակներ, ցի մոտավորապես 40-50 տարբեր տեսակի, ես իմացած այդ արվեստագետներ, եսի մինչագետներ, բլոգերներ, բաներ, սենց անտերաշ բացի այնպես էքսեսիվ կամիատն եզի վաստակ, ու սկսեցին ռուսներն են մեղավոր, բան են անում, նախկիներն են տվել Արցախ, այդպիսի հիմար բաներ ասելով, մարդիկ էլ արդեն որ շատ է լինում, արդեն սկսում են հավատալ, ես շատ մարդիկ հավատացի, բան, մի խոսքով սխացրեցին Արցախը, սխացրեցին նախկինները, ռուսները, բան, ասենք, մարդը պիտի հոգեկան հիվանդ լինի, ծանր հոգեկան հիվանդ, որ մտածի, որ Արցախը հանձնել են նախկին, այդ նույն մարդը, այդ մարդը փոսեն գժանացում, ասում է, ես չէ, չի ասում, ես Նապոլեոն եմ, այ ասում է, այն ինչ որ այսօր եղավ, այդ Նապոլեոնն է արել։ Ասեն հիմա, ասենք, հենց հիմա սկսել են խոսել ռուսների մասին, ռուսներին բան են քանում, ռուսներին թշնամուն, հա, ռուսներ չկա աշխարհում մի մարդ, որ այսօր նորմալ վերաբերի ռուսներին, ես էլ նույնպես, բայց խնդիրը ստեղ է, դու ինչ երկիր ունես, դու ինչ վիճակում ես գտնվում։ Հիմա որ իրանք ասում են օրակարգ, տեսել եք, չէ՞, արդեն մի 30-40 հոգի բանը սենց դուրս եկա, դեռ ռուսները սենց, ռուսները նենց օրակարգ են թելադրում, կատարում են հրահանգ, գուցե ինչ որ իրանք քարտերի մեջ փող են գցում, գուցե ասում են ախպեր գնա տենց բաներ խոսա, մի խոսքով է չի հարցը, հարցը հավատալն է, որ կողքից մարդիկ մտնում են, սկսում են լայքել, հա ճիշտ է, ռսի մերը, ռսի սենց, արա հասկացանք, ես կողմնակից եմ դրան, մերը, բայց դու հիմա ի՞նչ երկրում ես գտնվում, դու հիմա ուզում ես, որ որը ժամանակ անց պատերազմ լինի, ջախջախվենք, դրանից հետո դուրս գան այս մարդիկ, որոնք պատասխանատու են ամենի համար, որոնք հիմա այս օրակարգն են թելադրում, որը հիմա դուք լայքում ես, ու ասեն Ռուսաստանը մեզ պետք է, պետք չէ, չէ՞, խանգարում ես, չէ՞, դուք հավանություն տվեցիք, չէ՞, որ խանգարում ես, բայց ես կարացա ռուսական իմպերիայի դեմ եմ դուրս եկել, ես այո, բայց ռուսակը հանել եմ ես ռուսներին ստեղից, այդ կարացա գնացի Մակրոնից, Ֆրանսիայից, այսքան բան արեցի, այս բան արեցինք, այս բան արեցինք, գրվեցինք, թե հիմա պարտվեցինք, բայց ես հանեցի, չէ՞, ես երեք երկրի դեմ էի կրվում արդեն, Ռուսաստանն էլ հետ էլ երրորդ երկիր, ես իմպերիայի դեմ եմ կռվել, այ հիմա այդ բան որ լինի, ու այդ աղոտքները հիմա արդեն դնեք երրաբլուր տաց գնացած մեր երեխեքին, որ դուք երկիրը սենց այտենց լայքերով հանձնում եք, արա, դուք չեք հասկանում, ես վատ իմաստով չեմ ասում, ես մարդկանց վրա չեմ բղավում հիմա, ես ինքս բարկացած եմ, ասենք մարդը չի հասկանում, որ օրակարգ երբ որ թելադրում են ու ինքը համաձայնվում է դրան, լինելով անգամ ընդդիմադիր, լինելով քննադատող իշխանություններին, մյուսներին, ընդդիմությունների մերն էլ ընդդեմ, բայց խնդիրը այն է, որ ինքը ընկնում է սրա տակ ու հետո պիտի ասի, բայց ո՞նց եղավ, բայց ով էր մեղավոր, ով պարզա որ չի ասի, թե ով էր մեղավոր, որովհետև ով որ մեղավոր է, նա պիտի ասի, դե ես այսինքն աչքերը պլշած, ես ինչ կարող էի անել, ես երեք երկրի դեմ եմ կռվել, ես գնացել եմ, ես իմպերիայի դեմ եմ պայքարել, այ որ տեք տեսնեք, որ մեկը հենց հիմա, օրինակ հենց հիմա դուրս եկավ ու սկսեց տենց հակառուսական բանը, էլի եմ ասում ռուսների մեր, բայց եթե տենց բաներ մտեք տակը գրեք, թե դու ինչի վաստակ ես, այսքան բան, որովհետև ինքը կատարում է դավաճանության երկրորդ, երրորդ սանդղակի կատարելի երևելիք գործողությունները, այսինքն երկիրը հանձնելու համար, այնպես որ ես բոլորին զգուշացնում եմ, ու եթե տեսնեք, որ ինչ-որ մեկ այ հենց հիմա այդ բարերն օգտագործելով ռսի սենսը, ռսի նենսը, ռսի նենսը, ուրեմն առաջին իմացեք, որ նա ծախու տղա է, հասկացեք, որ դրան լայքելով, դրան համաձայնվելով դուք մեր երկիրը տալիս եք թշնամուն ու մեր երեխաներին տանում եք երրաբլուր։
Շնորհակալ եմ։